Արդեն 2 ամիս է կորոնավիրուսի տարածման պայմանավորված Ալեքսանդր Սպենդարյանի անվան օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնի արտիստները ոչ միայն բեմ դուրս գալու, այլև փորձեր իրականացնելու հնարավորություն չունեն։ Օպերային երգիչները օրինակ եզրափակվում են տներից օնլայն միացումներով, բալետի արտիստները տնային վարժանքներով, դե իսկ կոլեկտիվ գործունեության մասին խոսք լինել չի կարող։ Բալետի հրապարակած արտակարգ դրության նոր կանոնները որոշ չափով մեղմում են իրավիճակը։ Ստեղծագործական արվեստի եւ հանդիսադիր ներկայացումների կազմակերպման բնագավառում գործունեությունը կսահմանափակվի բացառապես փորձերի մասով, առավելագույնը 10 հոգու մասնակցությամբ թատերախմբերի, նվագախմբերի եւ երգչախմբերի դեպքում, առավելագույնը 7 հոգու մասնակցությամբ պարային խմբերի դեպքում։ Այսինքն արտիստները կկարողանան մասնակցել փորձերի, սակայն որևէ ֆորմատով բեմ բարձրանալու հեռանկարը դեռ սարերի ետևում է։ Մենք քիչ է նույն բալետի արտիստը արդեն 2 ամիս է չեն աշխատում վերականգնելու համար, շատ ժամանակ պահանջվի, հասկանալի է, հանդիսատեսը դեռ վաղ է, որ հանդիսատեսի մասին խոսել, բայց մեր հմտությունները պահելը պետք, կորցնել պետք չի, մարդկանց ներուժը, մարդկային ռեսուրսը շատ կարևոր է հետագա զարգացման համար։ Բնական է, որ ստեղծված իրավիճակում մեծամասշտաբ համերգների մեծ թվով հանդիսատեսի ներկայության մասին խոսք լինել չի կարող, սակայն հնարավոր է գտնել ելքեր արտիստներին բեմից, իսկ հանդիսատեսին արվեստից չկտրելու համար։ Օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնի երգչուհի Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Մագդա Մկրտչյանը առաջարկում է օրինակ տահլիճում նկարահանել ելույթ մեկ կատարողի մասնակցությամբ եւ հեռարձակել թատրոնի պաշտոնական էջում։ Բացի այդ, կարող են կիրառվել համերգային ֆորմատների այլ տարբերակների եւս։ Կողնե այս օրերին դիմավորողը արդեն օրերը տականում է։ Գուցե ինչ որ մի բացօթյա համերգներ կազմակերպի։ Այո։ Դա կլինի չգիտեմ թատրոնի տանիքին, դա կլինի ներքևը, իհարկե թերավորությունը թող պահպանվի, շատ մեծ օրկեստր պետք չի կարա լինի փոքր կազմ, այդ փոքր կազմով ինչ-որ մի բան արվի։ Նույն թատրոնի բալետի արտիստ Սերգեյ Սաֆարյանն էլ կողմ է օնլայն համերգի տարբերակին, կարծում է արժե այդ ֆորմատով աշխատել։ Կարևորը մարտավիճակում մնալն է, որ մենք պարապենք, այսինքն ներկայացում մենք կարող ենք ունենալ, բայց պարապելը պարտադիր է, որ պահպանենք մեր մարտավիճակը։ Մենք կարող ենք դուրս չգանք այս պահին, բայց մենք սա պարտադիր պետք է մարզվենք, ամեն օր պետք է մարզվենք մենք։ Համաշխարհային փորձը որ նայենք, աշխարհում կա Ռուսաստանում տեղի ունեցած online դե համերգ տեղի ունեցած, որտեղ մենակատարներ էին, հա, զբաղված մի մարդ էր սպարում։ Սվետլանա Զախարովան իրա համարապարետ է, մեկ իրա համարապարետ, ամենակի մի համարներ էին սպարում։ Տարբերակա, որը կարելի ակնարկել, իհարկե կարելի ակնարկել, շատ այդ կործված ու աշխատող տարբերակա, կարելի ակնարկել, ինչու՞ ոչ։ Կարինե Կիրակոսյանը այն համոզման է, որ արվեստը պետք է հարմարվի նոր իրողություններին եւ հնարավորինս ճկուն լինի ստեղծված իրավիճակում։ Մեծ նվագախումբը 70 հոգի ներկայացման ժամանակ երգում է, արդեն վտանգավորա բեմի վրա երգչախումբ, արտիստներ, արդեն 70 հոգի երգչախումբն է գումարվել, դրան արտիստներ, ներկիչներ, արդեն մեծ խնդիր է, սոցիալական հեռավորություն հնարավոր չի լինի պահել նույնիսկ ատակ դալիճում։ Բալետի արտիստները նույնպես խնդիր, հեռավորության վրա դժվար է բալետ պարել, ինչ-որ բաներ ներկայացնել, բայց ամեն դեպքում մտածում ենք քննարկումների շարք ենք ունենում մեր արտիստների մեր հետ, ատակ դալիճում կարելի է համերգներ տալ, նկարահանել եւ մեր Facebook-յան էջում տեղադրել, նաեւ հանդիսատեսի հետ նորովի կապը կհաստատենք։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի փոխնախարար Արախ Զմալյանի խոսքով, իրենք ուշադիր հետևում են օպերային թատրոնների բնականան աշխատանքը վերականգնելուն ուղված եվրոպական երկրների փորձին, սակայն հասկանալի է, որ կտրուկ քայլերի դիմել հնարավոր չէ։ Ամեն դեպքում, ինչպես ասում են, ծառուցը տեղից շարժվեց, եւ այս հարկադիր պարապմունքը ուղղակի բազմաթիվ ռիսկեր ունի մասնագիտական ոլորտի հեռանկարի տեսակետից, ամեն դեպքում սա մեղմացրեց մեր հոգեբանական եւ տեխնիկական առումով դարձյալ, որովհետեւ եւս 1-2 ամիս ու այլևս մեծ կասկածի տակ է նախքին ոլորտը վերականգնելու հնարավորությունը բավականին ցուրտ է։
Փոխնախարարը շեշտեց, օպերային թատրոնում ամենախնդրահարույցը պարային խմբերի աշխատանքն է, որը պահանջում է անմիջական շփում և կոնտակտ։ Մենք քննարկում ենք բակերում, բացօթյա տարածքներում, բնակելի շենքերի խաղահրապարակներում, որ նույնիսկ քննիչ չլինի ծնողից դուրս գալու, այլ պատշգամբերից ծնողից հնարավորություն հետևելու համերգներին, կազմակերպել այդ համերգները։ Բայց դրանք բոլորը հիմա քննարկման փուլում են և շատ բան չենք քննարկելու ենք, կախված են ունենում իրավիճակի ընդհանուր զարգացումից։ Արախզմալյանը տեղեկացրեց, որ քննարկում են հանդիսատեսի ներկայությամբ ներկայացումներ կազմակերպելու տարբերակներ, օրինակ 300 տեղանոց դահլիճում կարող է ներկա լինել 50-ից 60 հոգի միայն, պահպանելով սոցիալական հեռավորությունը, անցնելով ճերմաչափման գործընթաց, սակայն դրանք արդեն հետագայում քննարկվելիք հարցեր են։ Առայժմ կարևորը արտիստների մարզական մասնագիտական հմտությունները փորձերի միջոցով վերականգնելն ու պահպանելն է։ Հավելենք, որ օրինակ Լասկալա թատրոնի վարակույրը կբացվի սեպտեմբերին, Մետրոպոլիտեն օպերան մինչև աշուն չեղյալ է հայտարարել բոլոր ներկայացումները, իսկ Կարնեգի հոլը մինչև հոկտեմբերի 7-ը։